Ռուսաստանի միստիֆիկացիան մեր ժողովրդի գիտակցության մեջ կապված է Թուրքիայի հետ, թուրքերի հետ, որ թուրքերը եկել մեզ կոտորել են, ռուսները եկել մեզ փրկել են։ Հակակշռողն է, էլի։ Հակակշռող։ Դրա համար մեր ժողովրդի մեջ դրված է Ռուսաստան կամ Թուրքիա երկվությունը, կամ սա, կամ սա։ Բայց հիմա ակտուալ է այդ երկվությունը։ Այդ եմ ասում։ Հիմա մեր ժողովրդին պետք է մեր պետությունը հասկացնի ոչ թե Թուրքիա կամ Ռուսաստան, այլ եւ Թուրքիա եւ Ռուսաստան։ Թուրքիա եւ Ռուսաստան եւ Չինաստան եւ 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 եւ։ Այդ թուրքի, թույլ տվեք բարբառային բառ օգտագործեմ, գոռնափշտիկը հայ ժողովրդի միջից պետքա դուրս գա, որովհետև այդ գոռնափշտիկ խաղացողները այդ գոռնափշտիկը ուղղում են բոլոր իր հնարավորությունների դեմ։ Ասում են՝ դու չես կարող առանձին ապրել, դու ով ես։ Ասում են՝ դու, մենք չլինենք, դու կորած ես։ Ասում են, ասում են, ասում են։ Ես գտնում եմ, որ մենք իհարկե մեր չափերը գիտենք, մեր սուբյեկտայնության չափերի մեջ էլ երբեմն մենք չափազանցությունների մեջ ենք ընկնում, բայց այն չափերը, որոնք ունենք մենք, մեր տարածքը, մեր աշխարհագրական դիրքը, մեր ժողովրդի մոնոլիթ ներկայությունը մեր հայրենիքում, նաև մեր սփյուռքը, այս բոլորը մեզ հնարավորություն են տալիս մեր ապագան տեսնել, նորից եմ կրկնում, մեր սուբյեկտայնության սահմաններում անկախ եւ ազատ։